Փամբակ խոշորացված համայնքի Մարգահովիտի սիրելի բնակիչներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորիդ։ Շնորհակալ եմ ջերմ ընդունելության համար։ Եւ մենք այսօր հերթական հոյակապ բովանդակալից օրն ենք անցկացնում Լոռու մարզում։ Ժողովուրդ, մեզ այս նախընտրական քարոզարշավը նախորդներից տարբերվում է եւ առանձնանում է նրանով, որ մենք ձեր մոտ գալիս ենք ոչ միայն լավատեսությամբ, այլ լավ լուրերով եւ լավ հեռանկարներով եւ լավ փաստերով։ Այսօր մենք մեծ հպարտություն ենք ապրում, որ ի վերջո կարող ենք շատ թե քիչ պարզ ճակատով նայել մեր ավագ սերնդի ներկայացուցիչ, շատ թե քիչ, շատ թե քիչ։ Եվ մեզ համար մեծ պատիվ է մեր խոնարհումը մեր հայրերին, մեր մայրերին, որ մենք ի վերջո այս երկրի համար նրանց ունեցած վաստակին շատ թե քիչ համարժեք արձագանք ենք տալիս, որովհետև այս մարդիկ են կառուցել այս երկիրը, մենք հələ չենք հասցրել, մենք նոր-նոր, այսօր Հայաստանում կառուցվածի մոտավորապես 80%-ը ավագ սերնդի մեր ներկայացուցիչների աշխատանքի արդյունքում է կառուցված։ Եվ մենք խոնարհվում ենք ձեր առաջ։ Խոնարհվում ենք ձեր առաջ եւ ուրախ ենք, որ մի քիչ պարզերես ենք։ Հիմա մի քիչ պարզերես ենք։ Ինչի ենք պարզերես։ Որովհետեւ Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ 65 պլյուս տարիքի անձանց առողջապահական նվազագույն կարիքները Հայաստանի Հանրապետությունն է հոգում, ձեր պետությունը, ձեր հարազատ պետությունը, ձեր հարազատ զավակը։ Այսօր առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում միջին կենսաթոշակը ավելին է, քան նվազագույն սպառողական զամբյուղը։ Այդ նշանակում է, որ մեր թոշակառուները կարող են մի ամսվա թոշակով ծայրը ծայրին հասցնել, ընդամենը ծայրը ծայրին հասցնել։ Սա մեր երազանքների գագաթնակետը չի։ Մենք չենք ասում, որ վայ, տեսեք, հայ բուդուր, էս ինչ ենք արել, մեր թոշակառուները կարող են ծայրը ծայրին հասցնել։ Բայց եկեք հիշենք, որ 2018 թվականին, երբ որ ես վարչապետ եմ ընտրվել, Հայաստանում նվազագույն թոշակը եղել է 16,000 դրամ, ժողովուրդ ջան, 16,000 դրամ։ Այդ 16,000 դրամը նույնիսկ հաց ու պանիր առնելու մի ամսվա ընթացքում բավարար չէր։ Մենք եկել ենք եւ 2018 թվականից արդեն 18 թվական, 19 թվական կրկնապատկել ենք նվազագույն թոշակը, բայց նույնիսկ կրկնապատկածը, ժողովուրդ, բավարար չէր նվազագույն սպառողական, նվազագույն պարենային սննդի կարիքները հոգալու համար։ Մենք նվազագույն թոշակը նվազագույն պարենային զամբյուղին, այսինքն նվազագույն սննդի ծախսին հավասարեցրել ենք միայն 2022 թվականին։ Եվ 2022 թվականին առաջին տարին էր Հայաստանի Հանրապետության, որ մենք կարող ենք ասել, որ թոշակառուն, մի թոշակառուն, մի թոշակ, մի թոշակ, մի հոգու մասին է խոսքը, որովհետև գիտենք, որ թոշակառուներ հիմնականում ավելի մեծ ընտանիքում են ապրում, բայց ես խոսում եմ մի թոշակ, մի հոգու մասին։ Գոնե սննդի ծախսերը բավարարում էր։ Այսօր միջին մենք նվազագույն թոշակը 2026 թվականի դրությամբ եռապատկել ենք, եռապատկել, 46,000 դրամ է, եւ պլյուս անկանխիկ առևտրի դեպքում եւս 10,000 դրամի հետ վերադարձի հնարավորություն է, այսինքն մենք միջին թոշակը բարձր ենք պահել, հիմա բարձր ենք պահում նվազագույն սպառողական զամբյուղից։ Դա նշանակում է, որ մի թոշակառուն մի թոշակով ոչ միայն իր ամսվա սնունդը կարա հոգա, այլև տարվա վերջը կարա մի զույգ կոշիկ առնի, մի հատ չայի բաժակ առնի, մի հատ կոֆեի բաժակ առնի, մի հատ էլ, ասենք, պատառաքաղ առնի։ Ես ասում եմ, սա մեր երազանքը չի, բայց մենք այն կետը, որը սկսել ենք, հասել ենք այս կետին, դա արդեն շատ մեծ բան է։ Համաձայն եք, եթե համաձայն եք, ծափ տվեք, էլի, եթե համաձայն եք։ Ընդ որում, մենք ասում ենք, էս այլևս պետք է լինի մինիմումը, որովհետև դե գիտեք, ժողովուրդ ջան, աշխարհի բոլոր երկրներում է գնաճը պարտադիր երևույթ է, այսինքն ամեն տարի 1%, 2%, 3%, 4% գնաճ ա լինում։ Եվ մենք պարտավորվել ենք, որ 2028-ից ամեն հետ տարի կնայեք, երբ որ մենք տեսնենք, որ միջին թոշակը ցածրանում է, գինը բարձրանում է, դե թիվը նույնն է, չէ՞ մնում։ Եթե մենք տեսնենք, որ թոշակի գնողունակությունը նվազագույն պարենային զամբյուղից ընկավ, ինչքան ընկավ, մենք այդքան կավելացնենք առնվազն, որ այս կետից ավելի ցածր մեր կենսաթոշակառուների կենսամակարդակը երբեք չլինի։ Եվ սա այն նվազագույն հարգանքի տուրքն է, սիրելի մեծեր, սիրելի մեծահասակներ, շնորհակալ եմ, որ եկել եք, որ մենք ձեզ մատուցում ենք։ Եվ ուզում եմ հատուկ ասել, մենք այս ամեն ինչի համար ձեզնից շնորհակալության խոսք, որտեղ մարդիկ կան, ասում են շնորհակալություն, ձեզնից շնորհակալության խոսք չենք ակնկալում, որովհետև դա մեր պարտքն է, մեր աշխատանքն է, մենք պետք է անենք։ Ես եմ ձեզ բոլորից շնորհակալ, որ այսքան տարի, 8 տարի, այսքան դժվարությունների, բարդությունների միջով անցել եք և դուք պինդ կանգնել եք ձեր պետության, ձեր ընտրած իշխանության և ձեր ինքնիշխանության կողքին։ Ես խոնարհում եմ դրա համար ձեր առաջ և ծափերով ուզում եմ ողջունենք մեր բոլոր քաղաքացիներին։ Եվ բացի այս, կան մոտ 50,000 թոշակառուներ հանրապետությունում, ովքեր քրոնիկ հիվանդություններ ունենալու բերումով իրանք ամեն ամիս նախկինում էլ 10,000-ի, թե 20,000-ի, 25,000-ի, 30,000-ի դեղեր են, ստիպված են եղել մարդիկ առնեն այդ դեղերը, որ ապրեն։ Հիմա այդ դեղերը հիմնականում ստանում են առողջության ապահովագրությամբ, և նման մարդկանց թոշակը իրականում ոչ թե 10 պլյուս 10,000 դրամով է ավելացել, այլ նախկինում այդ դեղերի վրա ինչքան փող էին ծախսում, պլյուս ա եղել նաև այդ գումարը։ Եվ սա, կարծում եմ, շատ լավ նորություն է։ Ընդհանրապես, վերջին 8 տարիներին մենք Հայաստանի Հանրապետությունում ահռելի ներդրումներ ենք արել։ Հեղափոխությունը, կարծում եմ, սիրելի մարգարիտցիներ, առաջիններից մեկը դուք եք զգացել, որովհետև դուք կհիշեք 2018 թվականին Դիլիջան-Վանաձոր ճանապարհը ինչ վիճակում էր։ Ես քայլելով հեղափոխության ժամանակ ստեղով եմ քայլել եկել անցել։ Եվ այդ ճանապարհը ամբողջը փոսերով լիքը, շատ դժվար էր երթևեկելը։ Մենք ոտով էինք, լավ ավտոյով չէինք, թե չէ կարող է տեղ չհասնեինք։ Եվ մենք առաջիններից մեկը այս ճանապարհն ենք կառուցել, և դուք հույս ունեմ, և այդ ժամանակվանից այս ճանապարհը գտնվում է լավ վիճակում, ինչպես բազմաթիվ այլ ճանապարհներ։ Մենք տասնյակ գյուղերի հարյուրավոր փողոցներ, որ իրանց գոյության ողջ ընթացքում սալիկապատված չեն եղել, բարեկարգված չեն, մենք մեր գյուղերը ցեխից հանում ենք, որովհետև մենք ասում ենք, ինձ համար ցավ ա, և դա պարտավորություն ա, ես ասում եմ, ինչի մեր գյուղերում մեր գեղեցիկ կանայք և մեր գեղեցիկ աղջիկները ինչի չպիտի կարենան կաբլուկով կոշիկ հագնել։ Այո, մեր գյուղերում ապրող կանայք, աղջիկները պետք է նույն կերպ կարողանան կաբլուկով կոշիկ հագնեն և դուրս գան գնան հյուր, և դա միայն Երևանի և քաղաքներում պետք է տեղի չունեն։ Եվ մենք գնում ենք այս ճանապարհով։ Բայց ժողովուրդ ջան, ես էլ չեմ խոսում 300 դպրոց, 500 մանկապարտեզի մասին։ Ես այդ փաստի վրա եմ ձեր ուշադրությունը հրավիրում, որ մեր ժողովուրդը միշտ նոստալգիա ունեցել Խորհրդային Միության ժամանակների նկատմամբ, ու պարզ ա թե ինչի, որովհետև երկիրը մեծամասամբ կառուցվել ա Խորհրդային Միության ժամանակ։ Բայց Խորհրդային Միության ժամանակներին հիմա մենք, ես հիմա ասել եմ, մենք արխիվային թղթերն ենք հանում։ Ինձ հետաքրքիր ա, ես ասել եմ, ուղղակի հետաքրքիր ա, 70-ից 78 թվականը ինչքան շինարարություն ա եղել Հայաստանում, 70-ից 78 թվականը ինչքան շինարարություն ա եղել Հայաստանում, և ուզում եմ համեմատենք մի հատ 2018-ից 2026-ի հետ։ տեսնենք ինչ համեմատություն կլինի։ Բայց հիմա էդ ինչից է այդ գաղափարը առաջացել, որովհետև մեկ-մեկ մեծերի հետ որ խոսում եմ, իրանք են ասում, ասում են սովետի ժամանակվանի չափ այսօր Հայաստանում շինարարություն է արվում։ Ինձ հետաքրքիր է, թե մեր մեծահասակների աչքաչափը ինչքանով է ճշգրիտ։ Բայց ես ձեզ ուրիշ բան ասեմ, ժողովուրդ ջան, այն որակի դպրոցներ, որ մենք այսօր կառուցում ենք, խոսքը նորակառույցների մասին է, այդ որակի դպրոցներ Խորհրդային Միության ժամանակ էլ մենք չենք ունեցել։ Այդ որակի քիմիայի լաբորատորիա, ֆիզիկայի լաբորատորիա, կենսաբանության լաբորատորիա մենք չենք ունեցել։ Այսօր մենք 300 այդպիսի դպրոց ենք կառուցում, բայց մենք երբ որ սկսում ենք այդ ծրագիրը, մեզ թվում էր, թե 300 դպրոց կկառուցենք և դրանով կհագեցնենք, բայց հիմա մենք հասկանում ենք, որ մեր դպրոցների ըստ էության բոլոր շենքերը մաշված են և մենք առնվազն բոլոր շենքերը հիմնանորոգելու անհրաժեշտություն և կարիք ունենք։ Ավելին, բազմաթիվ դպրոցներ չունեն ֆիզկուլտուրայի դահլիճներ, չունեն խաղահրապարակներ, չունեն լաբորատորիաներ, և մենք այդ բոլորը լրացնելու ենք, և մենք Հայաստանում կրթությունը հայտարարել ենք ռազմավարությունների ռազմավարություն։ Ոչ մի երեխա չպետք է դուրս մնա մանկապարտեզից։ Ավելին, հիմա մենք մսուրային հատվածն ենք ընդլայնելու, որպեսզի երիտասարդ մայրիկները հնարավորինս շուտ հնարավորություն ունենան վերադառնան, բարելավեն իրանց կրթությունը, աշխատանքի անցնեն և իրանց ընտանիքի բարեկեցությանը ավելի մեծ ներդրում և մասնակցություն ունենան։ Մենք 2018 թվականից 280 հազար աշխատատեղ ենք ստեղծել Հայաստանի Հանրապետությունում, 280 հազար աշխատատեղ։ Բայց շատ կարևոր է նաև մի հարցի պատասխանել, ժողովուրդ, որտեղից ենք մենք թոշակ բարձրացնում, որտեղից ենք մենք աշխատավարձ բարձրացնում, որտեղից ենք մենք անում դպրոցների, ճանապարհների, ջրագծերի, ինչպես արդեն ասացի, 400 միլիոն դոլարի մենակ Լոռու մարզում ենք, ժողովուրդ, մենք ներդրում արել, 400 միլիոն դոլար։ Ես չեմ կարծում, թե երրորդ հանրապետության պատմության մեջ 100%-ով, բայց ես չգիտեմ, Խորհրդային Միության ժամանակներում մի տարվա, 8 տարվա մեջ այդքան ներդրում եղել ա, թե չի եղել։ Բայց շատ կարևոր է հասկանալ, որտեղից ենք մենք այդ ներդրումները արել։ 2018 թվականի հեղափոխությունից հետո 6,6 միլիարդ լրացուցիչ դոլար գումար ա մուտք գործել Հայաստանի Հանրապետության պետական բյուջե, 6,6 միլիարդ դոլար։ Դա այն գումարն ա, որ հեղափոխություն չլինելու պարագայում հոսելու էր ձեզ հայտնի քրեական օլիգարխիայի գրպանները։ Բայց մենք եկել ենք և առաջին օրին, առաջին օրից ջարդել ենք բոլոր այն ձեռքերը, որոնք զբաղված էին Հայաստանի Հանրապետության թալանով։ Եվ առաջինը դրա հետևանքը մենք տեսել ենք բյուջետային մուտքերի ավելացմամբ 6,6 միլիարդ դոլար մենակ հարկերի ու տուրքերի տեսքով։ Ավելին ասեմ, մենք 2021 թվականին ես խոստացա, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում կառավարությունը մասնաբաժին, փայաբաժին կունենա և ժողովուրդը ի դեմս կառավարության։ 2018-ից մինչև 2026 թվականը, 25 թվական, ժողովուրդ, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը 300 միլիարդ դրամ ավելի փող ա վճարել պետական բյուջե, քան նախորդող 8 տարիների ընթացքում։ Այդ գումարով ենք մենք թոշակ բարձրացնում, այդ գումարով ենք մենք ուսուցիչների ատեստավորման միջոցով աշխատավարձ բարձրացնում, և այդ գումարով ենք մենք դպրոց կառուցում, մանկապարտեզ կառուցում, ճանապարհներ կառուցում։ Ավելին, ես այսօր հայտարարել եմ և ուրախ եմ, պատիվ ունեմ հայտարարելու, որ առաջիկայում նույն կերպ պետական սեփականություն կդառնա Արարատի ցեմենտի գործարանը, որը Ծառուկյան Գուլոյան մաֆիան ժամանակից գողացել ա պետությունից, գողացել ա ձեզանից։ Եվ այդ մարդը 2020 թվին ինտերնետում էին դրել, ես այդ նույնիսկ մոռացել եմ։ 2020 թվին ամենածանր շրջանում ասում էր՝ Հայաստանում սով ա լինելու, Հայաստանում տնտեսական ճգնաժամ ա լինելու, իսկ Հայաստանում այդ ժամանակից միջին տնտեսական աճը, մենք ավելի բարձր տնտեսական աճ ենք ունեցել, քան աշխարհի միջինն ա, և ավելի բարձր տնտեսական աճ ենք ունեցել, քան Եվրասիական տնտեսական միության միջինը։ Եվ մենք դա նաև արել ենք թալանածը հետ բերելու ճանապարհով։ 2018 թվականից մինչև հիմա Ժողովուրդ, 720 միլիոն, 720 միլիոն դոլարի գողացված գույք ա վերադարձվել Հայաստանի պետությանը։ Եվ էս ինչ որ թվարկում եմ, դրանք առանձին-առանձին բաներ են։ Դա պետք ա գումարել իրար։ Ավելին ասեմ, նույն Ծառուկյան-Գուլոյան մաֆիային պատկանող առանձնատունը, որը Կարո Գուլոյանն էր պատկանում, դղյակը այդ կիլոմետրերով, լողավազաններով, հիմա այլևս իրանց սեփականությունը չի, ժողովուրդ ջան։ Հիմա Հայաստանի Հանրապետության, այսինքն ձեր բոլորի սեփականությունն ա։ Եվ մենք առաջիկայում կմտածենք, մտածում ենք, ես կարծում եմ հիմա շատ խորհրդակցելու կարիք էլ չկա։ Ես ասում եմ և հիմա խնդրում եմ ուշադրություն մեր պետական մարմիններին, ովքեր հետևում են, մենք Գուլոյան-Ծառուկյան մաֆիայի այդ առանձնատունը, եթե դուք էլ դեմ չեք, ծերերի խնամքի կենտրոն ենք դարձնելու, ծերերի խնամքի կենտրոն, էն սերնդի համար, ով ումից գողացել են նրանք այդ ամենը։ Ավելին ասեմ, ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանի ապօրինի ձեռք բերված Միացյալ Նահանգներում տունը Հայաստանի դատախազության հայտով վաճառված է արդեն և հիմա գնում է գործընթաց, վաճառքի գնի 70%-ը Հայաստանի պետական բյուջե փոխանցելու ուղղությամբ։ Ինչու 70%-ը, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգների օրենսդրության առանձնահատկություններից ելնելով։ Ավելին ասեմ, մենք կոպեկներով սեփականաշնորհված Հայաստանի էլեկտրական ցանցերը արդեն իսկ պետության վերահսկողության ներքո է, և որևէ կասկած չկա, որ դե յուրե շատ շուտով էլի կդառնա Հայաստանի Հանրապետության սեփականությունը։ Ժողովուրդ, այս ընթացքում մենք հազարավոր, տասնյակ հազարավոր հեկտարներով անտառներ ենք վերադարձրել, որոնք ճիշտ ա սեփականաշնորհած չեն եղել, բայց ասենք 50 տարով, 100 տարով, ինչ որ չնչին վարձավճարներով, կոպեկներով, կոպեկներով վարձակալության վերցրած են եղել անտառներ, հազարավոր հեկտարներով։ Այսօր դա վերադարձված ա պետությանը։ Հազարավոր քառակուսի մետրերով զբոսայգիների տարածքներ մենք վերադարձրել ենք համայնքներին Երևանում և բոլոր մարզերում, և վերադարձրել ենք երեխաներին։ Այդ զբոսայգիներում այսօր կարուսելներ են դրվում, լողավազաններ են կառուցվում, շատրվաններ են կառուցվում, որովհետև մենք Հայաստանի Հանրապետության հուսահատության, մաքառման, գոյատևման օրակարգն ենք հաղթահարում, և մենք ասում ենք, մենք էս սերնդին, այս երեխեք, էս սերունդը չպիտի իմանա ինչ ա գոյատևում, չպիտի իմանա ինչ ա մաքառում։ Իրանք դրա մասին միայն դասագրքերում պետք ա կարդան և իրանք չհասկանան։ Իրանք պիտի կարդան և չհասկանան, և իրանք պետք ա իրանց ուսուցիչներին և ծնողներին ներվայնացնեն, հարցնելով՝ «Էդ ի՞նչ ա, էդ գոյատևումը ի՞նչ ա, էդ մաքառումը ի՞նչ ա։ Մենք չգիտենք, դա մեզ անծանոթ ա»։ Այո, ձեզ անծանոթ ա և պետք ա մինչև վերջ էլ ձեզ անծանոթ մնա, թե դա ինչ ա։ Կյանքը պիտի լինի ձեզ ծանոթը, երջանկությունը պիտի լինի ձեր ծանոթը, բարեկեցությունը պետք ա լինի ձեր ծանոթը, խաղաղությունը պետք ա լինի ձեր ծանոթը։ Եվ հեծը պետության կոնտրոլի տակ վերցնելուց ա, և էս Արարատ ցեմենտի հետ էլ ա նույնը տեղի ունենալու, որովհետև մենք օպերատիվ տվյալներ ունենք գողացված միջոցների, հարկերի և այլնի մասին։ Այդ ամեն ինչը, ոնց ասել եմ, կոպեկ կոպեկ, կոպեկ կոպեկ։ Հա, ու մենք կոպեկ կոպեկով, կոպեկ կոպեկով, բառից բուն իմաստով։ Մոտավոր հաշվարկով, տո մոտավոր էլ չէ, մոտավորապես 8 միլիարդ դոլարի, 8 միլիարդ դոլար դրամական միջոցներ և գույք վերադարձրել ենք Հայաստանի Հանրապետությունը։ Ժողովուրդ ջան, էդ ա դարձել թոշակ, էդ ա դարձել աշխատավարձ, էդ ա դարձել դպրոց, էդ ա դարձել մանկապարտեզ, մանկապարտեզ, որոնցից, ինչպես վերջերս պարզվեց, կալուգացի օլիգարխը իրա հեծով մանկապարտեզի վրա հոսանքի ավել փող ա գրել եւ դրել գրպանը։ Պատկերացնում եք, մանկապարտեզը 1000 դրամի հոսանք ա ծախսել իրականում, բայց իրենք գրել են 2000 դրամի եւ գրպաններն են լցրել, եւ հետո եկել են, մուննաթ են գալիս, ուզում են իրանց բաժանած, որցնած բրինձը կամ մի երկու տեղ ժանգոտ կարուսելները իրանք մեզ վրա վաճառեն որպես բարեգործություն։ Ոչ դա բարեգործություն չի, ոչ Ծառուկյանը, ոչ Կալուգացին, ոչ մի, դա ծխածածկույթ ա եղել իրանց գողությունը թաքցնելու համար, եւ այդ ծխածածկույթը այլևս ցրված է։ Ուրեմն հիմա այս վերջին օրերին ընդհանրապես մեր քաղաքական կյանքը լրտեսական սերիալ ա հիշեցնում, որովհետև պարզվում ա, որ Կալուգացին, պարզվում ա, օտարերկրյա հատուկ ծառայության աշխատակից ա, ժողովուրդ ջան։ Օտարերկրյա հատուկ ծառայության աշխատակից։ Էն մյուսը 2023 թվին մի հատ ձայնագրություն հայտնվեց համացանցում, որ Ռոբերտ Քոչարյանը օտար լեզվով դիմում ա օտար երկրի, ասում ա՝ «Դե դուք եք ինձ մտցրել ստեղ քաղաքականություն, հիմա ես վատ վիճակում եմ, խնդրում եմ ինձ հանեք քաղաքականությունից»։ Պատկերացնում եք։ Այդ ժամանակ, այդ 23 թիվն էր, որ դա շատ ժամանակ ու հավես էլ չկար գլուխ դնելու, բայց այն ժամանակ իրանք ասացին, այդ արհեստական բանականությունով ա ստեղծված եւ այլն եւ այլն։ Մենք լրիվ ուրիշ գործերով ենք զբաղված, մենք Ղարաբաղի մեր ժողովրդին տեղավորելով ենք զբաղված, բայց ես այն ժամանակ ասեցի, թող մեր հասարակական կազմակերպությունները հավաքվեն, միջազգային փորձաքննության անեն, տենան իսկական այդ ձայնագրությունը, որովհետև ես ձեզ մի բան ասեմ, կարող ա նույնիսկ մարդու աչքը, ականջը չտարբերի արհեստական բանականությունը իսկականից, բայց ցանկացած մասնագետ փորձաքննություն դա շատ հեշտ պարզաբանվող բան ա։ Եվ դա տեղի չունեցավ, դա տեղի չունեցավ։ Ինչը այդ ձայնագրության բովանդակությունը նշանակում էր, որ Ռոբերտ Քոչարյանը նույնպես լրտեսական գործունեությամբ ա զբաղված Հայաստանի Հանրապետությամբ։ Եվ ես հիմա էլի նույն առաջարկը կրկնելով, պատասխանատու ասում եմ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, երաշխավորում եմ, որ այդ ձայնագրությունը իրական ա, իրական է, իրական է, երաշխավորում եմ։ Եթե ՀԿ-ները փորձաքննություն չանեն, մենք դա ապացուցել ենք մեզ համար։ Ես էլի առաջարկում եմ, որ ՀԿ-ները փորձաքննություն անեն։ Հաջորդը, երեկ տեղ ունեցած այդ բացահայտումներից պարզվեց, որ Գագիկ Ծառուկյանն էլ կապ ունի օտարերկրյա հատուկ ծառայությունների հետ եւ կոնտակտ ա օտարերկրյա հատուկ ծառայությունների, հաշվառված ա որպես համագործակցող անձ։ Բայց հիմա, ինչպես ասում են, կենացները քաղցրանում են, եւ ես այդ հայտարարությունը կանեմ ավելի բացված եւ մանրամասնված Վանաձորի մեր օրվա վերջի հանդիպմանը, բայց մեր հատուկ ծառայությունները օպերատիվ տեղեկություններ ունեն, որ Գագիկ Ծառուկյանի ցուցակի ամենաբարձր տեղերում գտնվողներից մեկը արդեն լրտես ա ոչ թե բառիս բուն քաղաքական, այլ բուն իմաստով։ Եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հիմա ամփոփում է օպերատիվ տվյալները եւ չեմ բացառում, որ առաջիկա օրերին Գագիկ Ծառուկյանի ցուցակում գտնվող մի անձի վերաբերյալ, որի անունը ես կտամ այսօր Վանաձորի հանրահավաքի, պետական դավաճանության հոդվածով քրեական գործ կհարուցվի։ Պետական դավաճանության հոդվածով քրեական գործ կհարուցվի։ Եվ այո, դա այդ մարդիկ, որ ինձ էին ասում դավաճան, այդ մարդիկ թղթով, թամասով պետքա գնան Գագիկ Ծառուկյանի գլխավորության պետական դավաճանության, հայրենիքի դավաճանության համար դատարանի առաջ պետքա կրեն պատասխանատվություն։ Ժողովուրդ ջան, Էս ամենը շատ կարևոր է, շատ կարևոր է, բայց ամենակարևորը չի։ Ամենակարևորը ուրիշ բան է։ Ամենակարևորը այն է, որ Հայաստանի Հանրապետությունում ի վերջո հաստատվել է խաղաղություն, հաստատվել է խաղաղություն։ Եվ ես ձեզ շնորհավորում եմ հաստատված խաղաղության առիթով։ Հայաստան-Ադրբեջան սահմանին 2 տարի ա զոհ չկա, եւ սա ուրախության եւ երջանկության առիթ է Հայաստանի Հանրապետության համար։ Էս ա, մենք հաղթահարել ենք այդ դարաշրջանը, եւ մեր խնդիրն ա այդ 2 տարին դարձնել 20 տարի, 20-ը դարձնել 40, 40-ը 80, 80-ը 200, 200-ը 500, 500-ը 1000, եւ այդ ողջ ընթացքում էս սերունդը, իրանց հաջորդ սերունդը, էսպես սերնդե սերունդ պետք է ապրեն ազատ եւ երջանիկ Հայաստանում, Հայաստան պետությունում, որպես հպարտ, արժանապատիվ, երջանիկ եւ բարեկեցիկ քաղաքացի։ Եվ հիմա սա էլ հեքիաթ չի, ժողովուրդ։ Սա իրականություն է։ Սա իրականություն է։ Եվ այդ իրականության թելի ծայրը մեր ձեռքում է գտնվում այսօր, ձեզնից յուրաքանչյուրի։ Մենք պետք է այդ թելը վերցնենք ու այս կծիկը կծկենք, այս կծիկը կծկենք, այս կծիկը կծկենք ու այդ կծիկի կծկումը պետք է հազարամյակով շարունակվի։ Ես էլ եմ ասում, մենք արդեն որ ասում եմ գոյատևման ցիկլը հաղթահարել ենք, դա գիտեք ինչի մասին է։ Այն որ մենք ապրում ենք մտածելով դե տենանք Զատիկից հետո տենանք ինչ կլինի, Սբխեչից հետո ինչ կլինի, Նոր տարուց հետո, մենք գիտենք այլևս ինչ կլինի։ Մենք էլ չենք մտածում տենանք Նոր տարուց հետո ինչ կլինի։ Մենք մտածում ենք տենանք հաջորդ դարում ինչ կլինի, որովհետև ամեն նոր տարուց հետո մենք գիտենք ինչ կլինի։ Ամեն նոր տարուց հետո կլինի ավելի բարեկեցիկ, ավելի անվտանգ, ավելի ապահով, ավելի երջանիկ, ավելի բարգավաճ, ավելի ազատ եւ ավելի զարգացած, ավելի հեղինակավոր, ավելի կառուցված, ավելի ուրախ Հայաստանի Հանրապետություն։ Բայց այսօր պատերազմի եռագլուխ կուսակցությունը կասկածի տակ է դնում մեր խաղաղությունը, ասելով, որ այդ խաղաղությունը կա, չկա, իրական է, իրական չի։ Բայց ես համեմատում եմ այդ խաղաղությունը 9 ամսեկան է, որովհետև 2025-ի օգոստոսի 8-ից եմ հաշվում։ Նման է 9 ամսեկան երեխայի։ Եվ այն տանը, որտեղ 9 ամսեկան երեխա կա, այդ երեխան այդ ընտանիքի երջանկությունն ու ուրախությունն է։ Այդ երեխան այդ ընտանիքի ամենա կարևոր անդամն է, տենց ա թե տենց չի, ժողովուրդ ջան։ Այդպիսին էլ խաղաղությունն է, որը մեր երկրի ամենակարևոր ներկայությունն է։ Բայց պատերազմի եռագլուխ կուսակցությունը այսօր ինչ է ասում, ասում է, եկեք այդ 9-ամսյա մանուկին հանձնենք որբատուն, եկեք հանձնենք ուրիշի խնամքին, որովհետև մենք չենք կարա իրան տեր կանգնենք։ Բայց ես կարծում եմ, որովհետև երաշխավորի, մեկը մյուսի խոսակցությունը հենց դրա մասին է։ Բայց ես կարծում եմ, որ Հայաստանում կա ժողովուրդ, որը գիտակցում է, որ 9 ամսյա խաղաղությունը, 9 ամսյա երեխայի նման, եթե խնամք չտանենք իր մասին, հոգ չտանենք իր մասին, չի ապրի այդ խաղաղությունը, ժողովուրդ ջան։ Եվ շատ կարևոր է, որ այս ընտրություններում դուք գնաք միասնաբար եւ տեր կանգնեք խաղաղությանը։ Ընդ որում, ես դա ասել եմ, ասում եմ, կասեմ, որովհետև հիմա շատերն են խոսալու եւ խոսալու, աթոռը, աթոռիկ, աթոռից պինդ կպել ա, փոք չի գալիս, էս չի անում, աթոռի։ Ես ձեզ ասում եմ, դուք տերն եք, ես ծառան եմ։ Ես Հայաստանի վարչապետի պաշտոնում հայտնվել եմ ձեր շնորհիվ, ձեր որոշման բացառապես։ 2018 թվականից Հայաստանում ոչ մի ընտրության, ոչ մի քվեաթերթիկ չի եղծվել եւ չի կեղծվել, որովհետեւ ձեր կամքը ինձ համար բարձրագույն արժեք է։ Դուք կորոշեք, որ ես պետքա թողեմ գնամ, ես սուս ու փուս ծպտունս չեք լսի, կթողեմ, կգնամ։ Դուք ընդ որում ես սա երբեք չեմ կապել ընտրությունների հետ։ Ասել եմ ցանկացած պահի, ինչպես իմ առաջնորդությամբ է հեղափոխությունն արել, ոչ բռնի ժողովրդական թավշյա, այդպես էլ ցանկացած պահի ժողովուրդը կարող է որոշի ուրիշ որևէ մեկի առաջնորդությամբ անի այդ հեղափոխությունը։ Եւ երբ որ ժողովուրդը ցույց տա, որ ես պետք է հեռանամ, ես առանց ծպտուն հանելու կհեռանամ։ Բայց որպես մի մարդ, ով վերջին 8 տարիներին ձեր թույլտվությամբ եւ մանդատով առաջնորդել է Հայաստանի Հանրապետությունը, եւ մենք անցնելով տառապանքների ու դժոխքի միջով ի վերջո հասել ենք այս կետին, մենք հուսահատ Հայաստանից հասել ենք ուրախ Հայաստանի։ Ես ուզում եմ ձեզ կոչ անեմ, խնդրեմ, հորդորեմ, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր եւ տեր կանգնեք խաղաղությանը՝ գործելով հետեւյալ տրամաբանությամբ։ Երեխեք, գիտեք ոնց ենք ընտրություններ 2026-ին։ Ես ասում եմ, մի րոպե։ Չէ, չէ, ես ուրիշ բան եմ առաջարկում։ Եկեք, ծափերը կարևոր են, բայց եկեք մեր կամքը արտահայտենք։ Երեխեք, դուք էլ խնդրում եմ ինձ օգնեք, որովհետև ես իմ կոչին արձագանքում եք, եթե արձագանքում ենք, ես ասում եմ ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, դուք, ովքեր քվեարկում են, բարձր ասում են 16-ին, ոչ թե ասում են 16-ին, տենց երկար, այլ կարճ, 16-ին, կարճ եւ կոնկրետ։ Եվ հետո ես ասում եմ, կարևոր է հասկանալ, թե ինչին ենք քվեարկում 16-ին, որովհետև քվեարկությունը ինքնանպատակ չի։ Եվ ասում եմ, որովհետև պետությանը դուք բարձր ասում եք տեր եմ, անկախությանը դուք բարձր ասում եք տեր եմ, եւ այդպես շարունակ։ Պայմանավորվեցինք։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Մարգահովիտին, Փամբակին, Լոռու մարզին, Երևանին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Բայց ամենակարևորը այստեղ մի բան է, որ մենք պետք է հասկանանք, որ առաջիկա ընտրությունների եւ հետեւաբար ընտրությունների արդյունքներով խաղաղության, պետության, անկախության ճակատագիրը կախված է մի մարդուց, ընդամենը մի մարդուց։ Պատկերացնում եք, այս ամեն ինչը, ժողովուրդ, իսկապես կախված է մի մարդուց, ընդամենը մի մարդու որոշումից։ Եվ այդ մեկ մարդը դու ես, եւ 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 այդ մեկ մարդը դու ես։ Էլ ով կա այդ մեկ մարդկանցից, բարձրացրեք ձեր ձեռը, ով կա։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Մարգահովիտին, Փամբակին, Լոռու մարզին, Երևանին, Հայաստանին, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։